Եղբայրները լվանում են եւ ասում են, որ խաղաղություն է։ Այդ խաղաղության սոուսի տակ գլորում են, այլանդակ տնտեսական իրավիճակ, խայտառակ է տնտեսական վիճակը, խայտառակություն է, խայտառակ սոցիալական ծրագրեր են իրականացվում։ Կարճ ասեմ, հա, ասենք վերցնում են պարտադիր բան, բժշկական, որի տակ ապահովագրություն, որի տակ վերցնում են երեխաներին եւ 65-ից բարձր մարդկանց։ Իսկ իրականում երկիրը, որը մտածում է զարգացման մասին, վերցնում է 18-ից մինչև 50 տարեկաններին, որովհետև սրանք են պահում համ նրանց, երեխաները սենց թե նենց անվճար են սպասարկվում։ Մեծահասակներին, այո, պետք է, բայց էս բանը դու որ չես վերցնում պարտադիրի տակ, դու ստանում ես աշխատանքային տարիքում գտնվող մարդկանց հիվանդություններին չհետևելու ծրագիր, այսինքն դու չես հետևում, դու իրան պարտադիր կերպով չես ապահովում, որ ինքը առողջ լինի։